Իմեն ձին բացածրեց հիշեց կարայի կամիները խուս համար փող բերեմ, որ հացվարդենք ուտենք, երկու տարեկանուկ ես երեխա ունեմ տունը, բացածրի խնդրում եմ, այդ հրաման տգողը տովա։ Այսի պարետի որոշումը չի հետաքրքրում, ինձի մերեխի սոմածա հետա հետաքրքրում, դուք պարետը բերի երեխուս պարի ուրեմ է, պարետը, պարետը երեխեն կուշտատում է, իմը սոմածա։ Ասա, խիչ են կարայթան, բերեմ իմ երեխուս պահ եմ, բացատրեք։ Այսինքն դուք փողոցում եք։ Գնում եմ Երևանից, աղբորս տնից փող վերցնեմ, մենք բանկային քարտ չունենք, որ բերեմ իմ երեխուն երկու տարեկա ուտելի քառնեմ, խանութը այսօր հրաժարվեց, պարտքով տա։ Իրավունք ունեք հաց ուտել, թե չէ։ Իրավունք ունես։ Բա ինչի՞ չես թողում գնամ այդ փողը վերցնեմ ձա։ Ասեք։ Հանգիստ կարո՞ւմ ես։ Նոր հանգիստ եք խոսում, ուներից անում են արդեն։ Մենք մեծ առայություն ունենք։ Հա, լավ եք անում, հարցնում եմ իմ երեխեն իրավունք ունի հաց ուտի, թե չէ։ Ցածը խոսեք։ Ասա, խոսում եմ ցածը։ Ինչ ձեր դիմաց ես իմ օղեր կանգնած, ոստիկանության ծով։ Ոստիկանը, ես էլ քաղաքացի եմ, ինչ անեմ։ Եթե ես ոստիկանը քինի չեմ աշխատում, նշանակում է իմ երեխեն պիտի սոված մնա տունը։ Ես եմ անում։ Քնդրեմ իմ անձնագիրը։ Ես էլ իմ անձնագիրն, ահա, նայ։ Տեսիկները։ Հեսա, գրածա։ Գալի, ժվարտնոց իրամուտ։ Հեսա, ես էլ իմ թերթիքն է։ Հեսա, հետում եմ Երևան ախպե։ Խնդրեմ, ես էլ իմ թերթիքն է։ Գնում եք Երևան գումար վերցնեմ։ Հող վերցնեմ գամ, որ ուտելի քառնեմ։ Ես ասեք, ես էլ կհասկանաք, ինչա ըստայքն պատասխան։ Հա, տաքսիով ենք, էլի խնդրում եմ մի քիչ շուտ պատասխանեք, գումար է այդու։ Ես լարված պետք չի լինի։ Եթե բոն։ Ու երեխա ունես տունը, ինձ ջան։ Խոշտ է երեխա։ Իմ առավոտից սոված է։ Մեքենային փրծրի։ Առավոտից սոված է, բացատրում է։ Ինչ ինչ նորմալ, նորմալ եք թողում։ Ես լավին երթով բացատրելով եկա։ Երթով բացատրելով եկա։